Ներկայացրեք անուն, ազգանուն, ինչով եք զբաղվում, ինչ խնդրով եք դիմում մեզ, ինչ է պատահել։ Ես ասեմ։ Մենք հատ իրավ որ գնացել եմ սոցծառայություն եղունից նշանակելու բանով։ Սոցկենտրոնի աշխատող եք զանգել, դեռ սկսա օգնել վերան աշխատելու, բայց մի հատ չի ճիշտ թվի, թե 5 անչափահաս երեխու է թողարկել։ Ինչու եք դիմել սոցծառայության։ Դիմել եմ, սենք ոսկի որ կու կամ ամեն անգամ երեխուս տեսնելու, ինքը ինձ միլիցիա կտա։ Դուք ամուսնալուծված եք։ Չէ, ամուսնալուծված չեմ եղել դատարանով, բայց իրար հետ չենք ապրի։ Թղթով, որ մենք Ինչ պատճառաբանությամբ չի թողնում ձեզ երեխաներին տեսնեք։ Չի թողնում, չի ուզել մարդը։ Ես չգիտեմ ինչ պատճառաբանություններ են, իրան պիտի հարցնի։ Իսկ ոստիկանությունից ձեզ չեն ասել, որն է պատճառը, որ Ոստիկանությունից ինձ ամեն անգամ կու կամ սպեսնա երեխուս տեսնելու, ինքը կզանգե, ես երեկ եկել եմ, չեմ անհանգստացրել, ստացել է, դուրս ելել եմ, սրում երեխուն դուրս տեսնիմ, մարդը զանգել է միլիցիա, ելել եմ 9-րդ հանգստում, կես ժամ հետո միլիցիան եկել են միշտ։ Եկել իրան անհանգստացել, բայց սիրուն вообще դրանք չի մնում։ Քանի օր է բացակայում տանից։ Ինքը։ Հա։ Ինքը սպես հաճախակի բացակայ է։ Երեխաները Միշտ էլ երեխեքը տունը մենակ են։ Կամ էլ ուրիշների տունն են։ Իսկ տարիքային ինչքան են երեխաները, քանի տարեկան։ Ամենափոքրը տարի, այս սեպտեմբերի 14-ին կեն 3 տարեկան։ Իսկ մեծը։ Մեծը 14 տարեկան է։ Հա։ Այս երեխա անչափահաս տունը մենակ է։ Հիմա դեռ ոնց որ մեր երեխան է, մի բանը մենով դի պատասխան։ Ոչ սոցկենտրոնը կզբաղվի այդ հարցերով, Երևանել եմ զանգել ու զգուշացել եմ, լրագրողները պիտի գա։ Սոցկենտրոնից մարդ ղրկեք, որ իրանց ներկայությամբ գոնե երեխեքը դուռը բացեն, տները նկարեմ։ Ես որ եմ ես մտել տեսի երեխեքը բուֆերը միացրել էին։ Տունը խոզնոց։ Երեխես вообще խնամքի մեջ չէ։ Այսինքն բացակայում են խնամքը։ Հա ջան։ Այսինքն բացակայում են, հա, խնամքը երեխաների։ Հա, բացակայ է խնամքը։ Կսեմ տունը մտնենք, այդ որի դուրս կփախնեք տնից։ Մտեք տունը, տեսեք, դե թող դուռը բացեն, մտեք տեսեք։ Մեզ չթողեցին երեխաները ներս մտնեին։ Թողեցին, բան չկա, հաջորդ անգամ դուք գաք սոցկենտրոնի ներկայությամբ, տեսնեք տան վիճակը ինչ է։ Даже սոցծառայությունում իրանց նկարները կա։ Տան։ Իսկ ինչ նպատակով է նա գնացել տանից։ Իր ասելով աշխատանքի նպատակով, ես ինչ գիտեմ ինքը ինչ կենե։ Ես իրանից կուրսը չեմ ընդհանրապես։ Իսկ միմյանց հետ որ ապրել եք, նորից բացակայել է տանից, թե Չէ, ես եմ աշխատել, ինքը Հա։ տունն է եղել։ Հասկացա։ Այսինքն հիմա երեխաները ունեն խնամքի կարիք, հա, փոքր երեխան։ Այդ երեխեքը ամեն ինչի խնամքի կարիք ունեն։ Ես սկսեմ փոքր երեխուս այսօր տեսել եմ աչքից լույսը, թե ես ասված ինչ վիճակ է իրավիճակերը։ Իսկ երեխաները ինչպես են վերաբերում ձեզ, ուզում են որ իրենց տեսնեք։ Ուզեն որ տեսնեմ, ինքը չի թողնա։ Հա, հասկացա։ Ձեր պահանջը ո՞րն է։ Իմ պահանջը սնիկի որ ասեմ ոսկես ամեն ինչը նկարահանվի, մի հատ հանրային հեռուստատեսությունով սա տանեկացած ցույց տվեցվի, որ այս մեր Սենկովսկի Հայաստանի սոցկենտրոնը հասկանա, որ Սենկովսկի համագործակցելով չէ, իրանք իրար հետ ինչ ուզենան պես խոսաների, իրանք իրար հետ ինչ ուզենան այնպես անեն, ինձ Սենկովսկի մեջտեղը մեղավոր անեն։ Ում եք դիմել սոցծառայության, ինչ աշխատակցին։ Գյումրի քաղաքի։ Ես որ եմ գնացել առավոտը։ Ինչ է աշխատում որպես։ Տիկիններիկը սոցկենտրոնի տնօրենն է, որ նոր Սենկովսկի տնօրենն է, որ Սենկովսկի երեխեքի խնամքի հարցով, ամեն ինչի հարցով ինքն է Սենկովսկի զբաղվողները։ Ես որ նիստի եմ դրել, որ Սենկովսկի չորեքշաբթի ժամը 2-ի նիստն է, զանգել եմ Հայրամիկին տեղեկացուն, այսինքն սին նախկին կանոց որ այսօր նիստն է, ու կսե որտեղ ես, կսե հոկտեմբերյան գործ եմ գնացել։ Դե ես իրան հարց կտամ, որ դու հոկտեմբերյան գործ ես գնացել, չարցիր 5 երեխուն ում ես թող անչափահաս։ 7-րդ հարկ կապրի, ցավը տանում։ Փոքր երեխեն տարի 7 ամսական, տարի 8 ամսական երեխա է։ Այդ երեխեն որ դուռը կամ բալկոնը բացեք մի վար։ Այդ որ պատասխանով գիտա մայրամիկը, թե տիկիններիկը։ Այսինքն մտածում եք, որ իրար հետ համագործակցելով կոծկում են, հա, այս ենթադրյալ։ Ինձ կթվա։ Որտեղ ես քանի անգամ եկե դիմվի, ոչ մի բանը չեն լինի։ Եկե տները այդպես ես եղավ, 6 ամիս է գնագարան որպես խոզնոցի մեջ երեխեք կապրին, մի հատ եմ ձեր, Սենկովսկի միջոցում չկար, Սենկովսկի մի հատ տան են։ Թող վերցնեն ախպեր երեխեքին տան մանկատուն, ես իմ երեխուս կվերցնեմ ու բան։